Մարտի 10-ին Մարզահամերգային համալիրում մեկնարկեց Digitech 2023 տեխնոլոգիական ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին Ամերիաբանկը ներկայացել էր Digitech-ի պատմության մեջ երբևէ եղած ամենամեծ տաղավարով, որտեղ առկա են թեմատիկ հատվածներ ու հագեցած ծրագիր։ Տաղավարում My Ameria հավելվածի օգտատերերը կարող են մասնակցել iPhone 14 Pro Max սմարթֆոնի խաղարկությանը, թողնելով իրենց տվյալներն Ամերիաբանկի տաղավարում եւ մարտի 3-ից 25-ը ներառյալ կատարելով առնվազն 1 գործարք հավելվածի միջոցով։ Մրցույթ ունենք նաև լուսանկարվել սիրողների համար։ Մարտի 10-ից 12-ը ընկած ժամանակահատվածում նկարվելով մեր iSpace-ում եւ տեղադրելով այդ նկարը Instagram-յան հարթակում կարող են մասնակցել մրցույթի։ Տաղավարում տեղադրված ծանիվները վարելով բանկը նաև հնարավորություն է տալիս բարեգործությամբ զբաղվել։ Եթե մի հոգով են քշում եւ վառում են բոլոր համաստեղությունների լույսերը, իրենց անունից Ամերիաբանկի կողմից փոխանցվում է գումար 2000 դրամ զինքի crowdfunding-ին։ Եթե երկու հոգով են քշում ու ելի վառում են բոլոր համաստեղությունները, 5000 դրամ է փոխանցվում։ Ցուցահանդեսի բոլոր օրերին Ամերիաբանկի տաղավարն ունենալու է աստղային հաղորդավարներ։ Մասնավորապես iSpace-ի դեսպաններ են լինելու Անի Խաչիկյանը, Գարիկ Պապոյանը եւ Սոս Ջանիբեկյանը։